Ողջույն մեզ լսողներ եւ դիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, սա Թարմուղեղով հաղորդումն է, քաղաքական Թարմուղեղով ինչպես միշտ եւ մեր տաղավարում հյուրընկալել եմ Հայկ Գրիգորյանին, ով ազգային առաջընթաց կուսակցության վարչության անդամն է, ցուցակի երկրորդ համարը եւ նաեւ շեշտեմ, որ իրավաբան է նա, ողջունում եմ ձեզ։ Պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ, որ դուք այսօր մեր տաղավարում եք։ Իրականում Թարմուղեղով հաղորդումը անդրադառնում է քաղաքական կարևոր իրադարձություններին, այս պահին ներքաղաքական դաշտում ընտրություններն են, որ սպասվում են, բայց մենք առանձին հաղորդում ունենք, ընտրում է Երևանը, որի շրջանակում առաջին համարներն են մշտապես գալիս ներկасնելու ծրագիրը, քննարկման են գալիս, թե հանրությունը ավելի տեղեկացված լինի, քանի որ դա Քարոզարշավի շրջանակներում է, ամեն դեպքում ձեր կուսակցության առաջին համար չցանկացավ գալ, ի՞նչն է պատճառը, որ այդ դաշտում փակեք դուք։ Կարծում եմ զբաղվածությունն է, ոչ թե փակենք, որտեվ այսօր իմ իմանալով լինելու ազատության Facebook-յան ասուլիսը, այդ հարցու պատասխանը, ընդհանրապես ոնց որ շատ մեծ հետաքրքրություն կա մեդիայի կողմից կոնկրետ մեր առաջի համարի ու մեր այդ թիմի նկատմամբ, որովհետև մենք վերջում ոնց որ հայտարարեցինք, այտենց ուշացած այտենց էր պլանավորած, որ մենք վերջում հայտարարենք, կարծում եմ դա է, այտենց հատուկ ինչ-որ ընդգծված բան չի էլի մեր կողմից, ուղղակի չենք շան, հետո մենք ունենք ամեն օր գրեթե ունենում ենք բակային այցեր, ու այդ բակային այցերի շրջանակներում անհնար է համատեղել համ բակային այցը, համ ասուլիսները կամ հարցազրույցները, համար պետք է ներողամիտ լինեք։ Իսկ բանավեճների մասնակցելու եք այդ ծրագիրը։ Կարծում եմ մասնակցել ենք, անձամբ ես մի բանավեճի մասնակցել եմ արդեն, մեր մոտից էլի մարդիկ են եղել, որ մասնակցել են, կարծում եմ մասնակցում ենք։ Հասկանալի է։ Հնարավորին ասեմ։ Պարոն Գրիգորյան, ասացիք, որ բակային այդ Քարոզարշավի շրջանակներում բակեր այցելում եք, մարդկանց հետ շփումներ ունենում եք, տրամադրվածություններից մի քիչ մեզ կներկացնեք, ինչ պահանջներ ունեն մարդիկ։ Կոնկրետ մեր նկատմամբ տրամադրվածությունը շատ լավն է, հատկապես հենց առաջի համարի Հայկ Մարությանի նկատմամբ, որովհետև ինքը որ եղել է քաղաքապետ, իր աշխատանքը արդյունք ա ունեցել, ու այդ մարդիկ այդ արդյունքին են ոնց որ սովորել, ու հիմա որ ինչ որ չափով տեղեր կա, ոչ մեծ մասամբ, հա, այդ արդյունքը նվազել է կամ վերացել է, մարդկանց մոտ այդ հուսադրող բանը, հա, էմոցիաները կան, որ իրանք տեսնում են Հայկ Մարությանին, ու ես զգում եմ, որ իրանց կողմից բան այտենց այն հուսահատության պահը չկա էլի, որ ու նույնիսկ շեշտվելա, որ եթե դուք չմասնակցեիք, ընդհանրապես անիմաստ կլիներ գնալ ընտրությունների, ոնց որ այդ մասը զգացվում է, որ այդ զգացողությունը, այդ մտածողությունը կա մարդկանց մոտ։ Իսկ ի՞նչն է առաջին հարցը, որ մշտապես բարձրաձայնում են շփումների ընթացքում, որ դա հոգում է հանրությանը։ Այդ քաղաքացիների մի մասը զուտ էմոցիոնալ արտահայտվում, այսինքն ոչ թե ծրագրային մակարդակով, այսինքն ասում է Հայկ ջան, քո հետ ենք կամ մենք ձեզ հետ ենք, ձեզ ենք ընտրելու, իսկ ովքեր որ խոսում են ինչ-որ բաներից, հարցեր կա, որոնք վերաբերվում են նախկին արածներին, այսինքն օրինակ մի անգամ մի կին ասեց, որ ես ուրախ եմ, որ այդ տրանսպորտի հարցը լուծվեց, ես հիմա վերջապես կարողանում եմ ավտոբուսով գնալ, բայց մարդկանց մի փոքր մասը, դա փոքր մասն է, վերաբերում է այնպիսի հարցերին, որոնք վիճահարույցն ու իրանք ասում են, Հայկ ջան, դու ինչի ես մի բանը ստորագրեցիր, ես մի թուղթը, որ ես այս շենքը օրինակ հիմա խոյանում է կամ պետք է խոյանա իմ տան առաջ, ուտեղ մենք բացատրություն իհարկե տալիս ենք, որ այդ ամեն ինչը ոնց որ արվել էր արդեն, ուղղակի տեղ մնում էր ֆորմալ ստորագրելու մասը, եւ քաղաքապետ լինելով Հայկ Մարությանը իրավաբանորեն ի վիճակի չէր չստորագրել, որովհետեւ իրան նույնիսկ դատարան են տվել ու հարկադրել են դատարանով տալ այդ շինթույլտվությունը, բայց ամեն դեպքում էմոցիոնալ մակարդակում մարդկանց մոտ այդ բանը հարցերը լինում են, որոշ բակերում եղել է, որ ինչի է ինքը լինելով այդքան ամեն ուրիշ հարցերում այդքան դրական փոփոխություններ բերած քաղաքապետ, բայց որոշակի խնդրահարույց շինթույլտվություններ ա տվել, ու այդտեղ պատասխանը դա է, ու դրա համար մենք նախատեսում ենք, որ դա պետք է կառավարությունը որոշակի քայլեր անի ու ազգային ժողովը, որպեսզի օրենսդրական դաշտը այնպեսին սարքի, որ քաղաքապետը զուտ չլինի գերի այն թույլտվությունների, որոնք խնդրահարույց են ու ավտոմատ կերպով ինքը ստորագրի է դրանք, դա բացատրվում է։
Ավտոբուսների հարցով դուք անդրադարձաք, որ մարդիկ գոհունակություն են հայտնել, բայց այս պահին էլ քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչը ասում է, որ դա իրենց բերած փոփոխությունն է, հիմա եկեք հասկանանք, դա Հայկ Մարությանի բերած փոփոխությունն է, թե Տիգրան Ավինյանի բերած փոփոխությունն է։ Նայեք, հակիրճ, որ ասեմ, այսպես է եղել, երբ որ Հայկ Մարությանը եղել է քաղաքապետ, եւ բնականաբար քաղաքացիական պայմանագիրն էլ եղել է ավականու մեծամասնություն, քաղաքապետը նախաձեռնողականություն է դրսևորել, մասնակցել է այդ եվրոպական դրամաշնորային ծրագրին եւ այնպես է բանակցել, որ այդ դրամաշնային ծրագիրը կյանքի է կոչվել, որտեղ մենակ պակասում էր կառավարության ստորագրությունը ու իր ստորագրությունը, ու այդ գործարքը կատարվել է։ Հիմա նայեք, քաղաքացիական պայմանագիրը փորձում է խաղալ երկու, այսինքն ուզում է երկու աշխարհի, դենս ասված կա, չէ՞, դու ուզում ես երկու աշխարհի մենակ լավագույն կողմերը քեզ վերցնես։ Երբ որ քաղաքացական պայմանագիրը ուզում է հակադարձի Հայկ Մարությանի կատարած դրական գործերին, ինքը ասում է, ինքը ուղղակի կատարել է քաղաքացական պայմանագրի նախընտրական ծրագիրը, այսինքն դա մեր ծրագիրն է։ Բայց երբ որ վատ բան է լինում, իրանք ասում են, սա առանձին քաղաքացական պայմանագիրը գործ չունի, սա Հայկ Մարությանն է, բայց իրականությունը հետևյալն է, քաղաքապետից շատ բան է կախված, որպիսի ինչ-որ մի պրոյեկտ իրագործվի, ու ինչի եմ այսպես ասում, ես բանավեճի ժամանակ հարց տվեցի քաղաքացական պայմանագրին, որտեղ ավտոբուսների հարցը իսպար լուծված չի, միջազգային կառույցը տվել է եզրակացություն, որ պետք է օրինակ 850, հա, 850-ից 1000 ավտոբուս Երևանի համար, որ ամբողջ հարցը լուծվի։ Միջևում ունենք, ես թվերը կարող եմ սխալ ասեմ, բայց օրինակ 500-ի կարգի կամ 700-ի կարգի, մեզ հենց պակասում է 200-250 ավտոբուս, դեռ չէ։ Դրա համար խնդիրը շարունակում է, չէ՞։ Այո, բայց ես հիմա հարց, եթե քաղաքապետից դա կախված չէ, դա ԿՊ-ի ծրագիրն էր, ինչի՞ է 250 ավտոբուսը երկու տարի արդեն Հայկ Մարությանը քաղաքապետի, ինչի՞ ԿՊ-ն իր նոր քաղաքապետով այդ հարցը չի լուծում։ Այսինքն ունեք այդ հարցի պատասխանը։ Չէ, ես այդ հարցը տվել եմ բանավեճի ժամանակ, բայց այդ հարցին վերաբերյալ տրանսպորտի խնդիրը, հավերժ խնդիրը անընդհատ պետք է լուծվի, բայց այդ հարցի պատասխանը դուք կտակ քաղաքացիական պայմանագրին, երբ որ ստեղ լինի, բայց շատ հստակ է, եթե 30 տարի այդ հարցը չի լուծվում, Հայկ Մարությանը եղել է քաղաքապետ ու այդ հարցը լուծվել է, դրանից հետո էլի չի լուծվի հարցը, արդյոք այդտեղ եզրակացությունը նա չի, որ քաղաքապետը ինչ որ իրականում դեր է խաղում, որտեվ մենք կարող ենք ունենալ նույն ԿՊ-ն, որը հիմա ունենք, ու էլի նույն մեծամասնությունն է, բայց այդ հարցը էլի չի լուծվի, նույնն է աղբահանության հարցը, աղբահանության հարցը դուք տեսաք, որ կտրուկ վատ էր, հետո կտրուկ լավացավ, բայց հիմա նորից նշուններ կան, որ դեպի վատն է գնում, դա էլի վերաբերում է կառավարությանը, այսինքն ես կարող եմ ձեզ հանձնել շատ լավ, հա, վերանորոգված բնակարան, բայց դուք ուղիղ մի ամիս հետո այդ վրա բնակարանը այն վիճակի բերեք, որ հավատներս չկա, որ ինքը վերանորոգված է, այստեղ խնդիրը ռեսուրսների օպտիմալ կառավարման ու ծրագրերի շարունակականության մասին է։ Մշտապես նոր եկող այսպես իշխանությունները, քաղաքապետերը ասում են, որ նախկինում շատ վատ վիճակ է եղել եւ մենք կարողացել ենք հասցնել գոնե այդ վատ իրավիճակում ինչ որ բան խելքի բերել եւ կարգի բերել։ Հիմա եթե դուք գակ կրկին ղեկավարության եւ քաղաքապետ ընտրվի Հայկ Մարությանը, կրկին վատ է վիճակը եւ դուք պիտի ամեն ինչ խելքի բերեք, թե նորմայի մակարդակում է, այսպես եթե գնահատենք։ Նայեք, ոլորտներ կան, որ ասենք նորմային մոտ են, ասենք տրանսպորտը, ես նորից ասացի, պակասող ավտոբուսներ կան, բայց մեզ պետք չի գալու 3 տարի, որպեսզի լրացնենք։ Ես կարծում շատ ավելի կարճ ժամանակում կլինի դա իրագործել։ Ոլորտներ կան, որ աղբահանությունը, նայեք, աղբահանությունը մենակ Երևան քաղաքից աղբը վերցնելը չի ֆիզիկական, դա նաև այդ աղբի հե ապագան է, այսինքն որ տանում ես այդ աղբը, աղբավայրի հարցը, այդ աղբավայրի հարցը օրինակ միջև հիմա ոչ մի ձևով չի լուծվի, հիմա ԿՊ-ն իր ծրագրում էլի գրել է, մենք պետք է այս եղած աղբավայրը փակենք, կոնսերվացնենք ու նորը սարքենք, բայց հարցը ցակում, երկու տարի դուք եղել եք քաղաքապետ, եղել է ձեր Ավինյանը, ինչի՞ դա այդ հարցը չի լուծվի, նույնիսկ ասենք 20%-ով չի սկսի դրվել այդ աշխատանքների։ Այսինքն ոլորտներ կան, որ ձեր ասածին նման նորմալա կամ նորմալին մոտ է, պետք է ուղղակի շարունակել դարձնել լավ։ Իսկ որոնք են, որ բացարձակ ծայրահեղ վիճակ։ Նայեք, երթևեկությունը ահավոր է, այսօր առաջի օրն էր, հա, դպրոցական բան, դուք ովը որ առավոտը քշել է ավտո ժամը 8-ից մինչև 10-ը, ինքը գիտի, որ երթևեկություն չկա ուղղակի, ոչ ոստիկանություն կար, ընդհանրապես ոչ մի բան չկար, ուղղակի ով ոնց կարում է, ուն վրայով կարում է, քշում է ավտո, այսինքն տրաֆիկի այդ երթևեկության խցանումների հարցը ինքը մնում է, ոնց կար, այտենց մնում է։ Աղբահանությունը, ասում եմ, աղբահավաքությունը մասամբ վատացել է,
բայց գլոբալ աղբի հարցը, թե ոնց է տեսակավորվելու, ոնց է վերամշակվելու, ոնց է նոբարաշենը մետ հոտը վերացվելու, այդ հարցը լիակատար զրոյա, ոչ մի բան չի արվել։ Կանաչ գոտիների հարցը էլի նույննա, էլի շինթույլտվություններ են տրվում, էլի այդ օրենքի թերության պատճառով հավանաբար, որ արդեն ունեն սեփականություն եւ այլն, այսինքն այդ կենտրոնում, որ ասում ենք պետք է այլ հերի քաղավ կառուցել է, էլի շարունակվում է։ Բոլորը ասում են հերիքա, բոլորը ասում են պարկինգի տեղ չկա, այդքան ավտո չի կարա փոքր կենտրոնը իրա վրա դնել, բայց մենք տեսնում ենք, որ շինարարությունները անթատ նոր բաներ են առաջանում, այսինքն այդ անկանոն շինթույլտվությունները գլխավոր հատակագիծ են խոսում, քաղաքացական պայմանագիրը ասում է, մեզ պետք է գլխավոր հատակագիծ։ Լավ, ով էր խանգարում, որ գլխավոր հատակագիծը լիներ։ Գլխավոր հատակագիծ եթե չլինի, անկանոն շինարարությունը շարունակվել է, որտեղ ասենք մանկապարտեզի կողքը կարող ալի բարձրահարկշեն, դրա կողքը կարող ալի ավտոլվացման կետ, դրա կողքը կարող ալի բենզալացական, այս ամեն ինչը անկանոնից այն կողմ էլ դա փոշին պարզապես առողջությանն է վնասում եւ շնչել անհնար է ուղղակի հատկապես ամառվա։ Այսինքն այդ կանաչ գոտիները, փոշին դրա այդ փոխկապակցված ջրային տեղերը, բակային հատվածները, երեխաների խաղալու հարցը բակային հատվածներում, այդ ամեն ինչը մնում է չեմ ասում նորմալ, նորմալից վատ, այսինքն այդ ոլորտներում, այո, մենք եթե գանք իշխանության, մենք պետք է դա անենք լրիվ զրոյից, Երևանի գլխավոր հատակագիծը ունենալով, այսինքն ռազմավարություն ունենալով, թե որտեղ ինչ է զարգանալու, որտեղ ինչ չթույլատրվելու, որտեղ ինչ թույլատրվելու է, նաև երթևեկությունը, խցանումները, այդ ամեն ինչը մնում են։ Երևի միակ ոլորտը, որ նորմային մոտ է, դա պետք է շարունակել ավարտել, դա տրանսպորտն է, դրա համար էլ մեր կարգախոսը ու մեր ընդհանրապես ծրագրի մեր հայտարարած բանը նաև որ մենք գալիս ենք շարունակելու, այսինքն Հայկ Մարությանը գալիս է շարունակելու այն կետից, որը թողել է, բայց բնականաբար կետեր կան, որ այդ թողած կետը հետ է գնացել, իսկ կետեր կան, որ ընդհանրապես չի էլ շարժվել տեղից, ոնց թողնվել է, այսինքն այս իմաստով տարբեր են էլի լինելու հարցերի լրջությունը։ Իսկ եթե Հայկ Մարությանը ընտրվի քաղաքապետ, արդյոք է շինթույլտվությունների հարցը ի վերջո կլուծվի վերջնական եւ կդադարեցվի այս ամենը։ Հայկ, վերջնական ես կարծում եմ, ես որպես իրավաբան, ես սենց եմ տեսնում հարցի լուծումը, պետք է նախաձեռնվի օրենսդրական փոփոխություններ, որով պետք է նախ որոշակի ժամանակ դրվի արգելք նոր շինթույլտվություններ տալը, միջև գլխավոր հատակագծի լինելը։ Դա կոչվում է մարաթոն, օրենսդրական մարաթոն, այսինքն օրենսդրական դու արգելք ես դնում, որ ոչ մեկ չի կարողանա դատի տալ քաղաքապետին ու ստիպի, մի հատ պետք է պաուզա վերցնել։ Այդ պաուզան պետք է լինի ողջամիտ ժամկետ, որտեղ մենք նաև պետք է հասկանանք սեփականատիրոջ շահերը, հա, մարդիկ կարող է հող են գնել ինչ-որ տնտեսական մոտիվներով եւ պետք է դեռ շինարարություն անեն։ Բայց այդ պաուզայի ընթացքում պետք է անպայման ընդունվի գլխավոր հատակագիծ, ու այդ հատակագծով պետք է հստակ սահմանվի այդ հողերի նպատակային նշանակությունը, որտեղ ինչ ասա։ Ու նոր դրանից հետո մենք մտնենք բնականոնհուն, հասկանանք որտեղ ինչա թույլատրվելու սարքել, ու պետքա փոխվի նաև կառուցապատման չափանիշները, այսինքն երբ որ մի բանը փորում են ու տենց թողնում են, դա էլ անթույլատրելի, որտեղ ինքը հողա, բաց հողային ծածկույթը առաջացնում է փոշի, այսինքն ամեն ինչի համար պետքա հստակ խիստ ժամկետներ դրվեն, նաև դուգանքներ կիրառվեն, եթե չեն անում, ու ընդհանուր միջև շինթույլտվությունը հետ վերցնես ու էլ չտաս, այսինքն այնպես մեխանիզմներ ստեղծենք, որ կառուցապատողները իրոք արագ անեն, ավարտեն որտեղ որ կթույլատրվի։ Այսօր ամենահուզող հարցերից է նաև ջրի հարցը, որ խմելու ջրի նկատին է։ Խմելու ջրի հարցը, այո, որ գնալով վատանում է։ Դուք այդ հարցին ինչ մոտեցում եք ցուցաբերելու։ Ես, չգիտեմ, հանդիպեցի ձեր նախընտրական ծրագրում, կարծես թե դրան անդրադարձ հատուկ չկար կետով, բայց ամեն դեպքում կարևոր հարց է, ինչ մոտեցում եք։ Նայեք, բան ջուրը նախ ջրի մատակարարը, դա մասնավոր ընկերությունն է, Վիոլա ջուրն է, նման խնդիրներ բոլոր ծառահանրային ծառայության մատուցողների հետ կարող է լինի։ Գործող օրենսդրությամբ քաղաքապետարանը հատուկ իրավասություն չունի, որտեղ նրանք կնքել են պայմանագրի կառավարության հետ, ու օրենսդրությունն այն է, որ կառավարության հետ կնքած պայմանագրի շրջանակներում իրենց պարտավորությունները իրենք պետք է կատարեն, որ չեն կատարում, կառավարությունը պետք է նրանց կամ դատի տա, կամ նա զգուշացնի ասի արի, եթե չէ պայմանագրի խախտման համար դատի տա ու պարտադրի, որ կատարեն։ Քաղաքապետարանը այդ ոլորտում էլ չունի այդքան լիազորություն, դա էլ օրենսդրական բացի ոլորտն է, որը պետք է մենք շտկենք այն իմաստով գոնե առնվազն, որ քաղաքապետարանը կարողանա դուգանել, ինչ որ մի միջոց կարողանա կիրառել, ընդհանուր միջև ասենք դատարան տալ, որտեղ կառավարությունը այդքան օպերատիվ չի կարող ամեն շենքի խնդրով զբաղվել, իսկ քաղաքապետարանը ավելի օպերատիվ եւ արագ կարող է զբաղվել։ Բայց իհարկե միջև այդ փոփոխությունները անելը մենք ունենանք իհարկե ինչ որ լծակներ, թեկուզ մեր խոսքը ասելու տեսքով, որպեսզի կարողանանք այդ հարցերում միջամտել, բայց իրավական պարտադրող լծակ մենք չենք ունենալու հիմնական հարցերի շուրջ, այլ ջրամատակարարման հետ կապված։
Գանք ամենաերևի հետաքրքիր հարցերին, դուք հետևում եք ձեր հասցեին հնչող քննադատություններին։ Մասամբ պետք է ասենք, որ թե ոչ բոլորն է կարող այն։ Չգիտեմ, սա քննադատություն է թե ոչ, բայց ամեն դեպքում նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ մեր եթերում այսպիսի կարծիք հնչեց Յուրի կողմից, որ դուք եւս քաղաքացիական պայմանագրի, այսպես ասած, հովանավորչության տակ եք եւ դաշտում երկու ֆիգուր են խաղում՝ Տիգրան Ավինյանը եւ Հայկ Մարությանը, այսինքն քաղաքացիական պայմանագիրը փորձում է երկու կողմից գալ այս ընտրությունների պայքարի մեջ մտնել։ Դուք այս հարցին ինչ պատասխան ունեք եւ արձագանք։ Նախ մեր կուսակցությունը, որպես ազգային առթաց կուսակցություն, միշտ եղել է 18 թվականից օպոզիցիոն, այսինքն մենք երբեւե նույնիսկ կա ֆորմա, չէ՞, վարչապետը ընդունում էր արտախորհրդարանական ուժերին, տեղ էին մտնում եվրոպական կուսակցությունը, Խզմալյանի, տեղ էր մտնում Նորիկ Նորիկյանը, հիմա որ մասնակցում են ընտրություններին, դրանից է մասը։ Այսինքն եթե տրամաբանությամբ փորձենք վերլուծել, առաջինում պետք է մեղադրեն տենց բաների մեջ նրանց, ովքեր որ գոնե նստել են սեղանի շուրջ պատերազմից հետո 20 թվի Նիկոլ Փաշինյանի հետ սեղանի շուրջ։ Մենք այն ուժն ենք, որը երբեք որևէ ֆորմատով Նիկոլ Փաշինյանի հետ որևէ բան չի քննարկել 18 թվի ծիվեր ու երբևէ։ Դա փաստ է։ Եթե մեկը ունի դրան հակառակ փաստ, խնդրում եմ հրապարակեք։ Դա փաստ է։ Երկրորդը, Հայկ Մարությանը հերացվելա քաղաքացիական պայմանագրի կողմից, ընդ որում շատ լարված մտնոլորտում, դա պայմանավորվածությամբ չեն կարող ասել, որ պայմանավորված ինքը հրաժարական, ինքը հրաժարական չի տվել, իրան ասել են հրաժարական, ու ինքը չի տվել հրաժարական, շարունակել է կատարել իր պարտականությունները, որի համար իրան բնակչությունը ընտրել է, այսինքն իրան հերացրել են, ու պետք է ֆիքսենք, որ դա Հայաստանի անկախության 30 տարվա մեջ առաջի դեպքն է, որ մի կուսակցություն հերացնում է իր իսկ նշանակած, այսինքն իր իսկ նշանակած թեկնածու, իր իսկ ընտրած թեկնածուին ինքը իմպինչմենտն է անում, այսինքն երբևէ ՀՀԿ-ն չի հերացրել նման ոչ մեկին, երբևէ որևէ մեկը Հայաստանի պատմության մեջ չի հերացրել իր իսկ քաղաքապետին։ Դա մեծ բան է ասում, ով կարա տրամաբանի կհասկանա, որ եւ առաջի համարը եւ ընդհանրապես կուսակցություն իրանով մենք որևէ առնչություն չեն կունեցել Նիկոլ Փաշինյանի հետ, բայց այդ ձեր ասած ուժերից կան դաշտում, ու այդ մարդիկ, ովքեր փնտրում են նման կուսակցություն, իրանք կարան քտնեն իրանց, նրանք են, որոնք որ դաշտում են, այսօր մասնակցում են նացածների մեջ կա։ Մի այսպիսի հարց էլի առաջանում այս պահի դրությամբ, եթե դուք գաք քաղաքապետի կարգավիճակի, Հայկ Մարությանը ընտրվի ի վերջո, կրկին նույն պայքարը գնալու է իշխանության հետ, այսինքն կրկին անհամաձայնություններ են լինել, դուք ո՞նց եք պատկերացնում այդ պայքարում ճիշտ կառավարումը, մայրաքաղաքի հարցերին լուծում տալը։ Ասեմ, իրականում նույնը չի, նման է, բայց նույնը չի, որովհետև երբ որ իրան հերացրել են, ավականի ու մեծամասնությունը եղել է քաղաքացական պայմանագիր, որին որ զանգել են կառավարությունից, ասել են իրան հերացրեք, իրան ուղղակի կոճակը սխմել են ու հերացրել են։ Եթե մենք հիմա անցնում ենք մեծամասնություն, այդ մեծամասնությունը լինում է ազգային առաջնորդ կուսակցություն, ոչ թե քաղաքացիական պայմանագիր, այսինքն այդ կուսակցությունը իր քաղաքապետին չի հերացնելու, ստեղ ձեր ասածը վերաբերվում է քաղաքապետարան եւ կառավարություն հարկադրությանը, բայց այդ հարաբերությունների 90%-ը կարգավորված են օրենքով, ու ասենք ու կոչ կարգավորումը բյուջետային համակարգի մասին օրենքով, բյուջեի մասին օրենքով եւ այլ տեղական ինքնակառավարման մասին օրենքով, օրենքները նախատեսում են, որ օրինակ այսինչ հարցի համար կառավարությունը պարտավոր է տալ, այսքան գումար, ինքը պարտավոր է տալ, դա տալույա եւ այլն եւ այլն, այսինքն հարցերի մեծ մասը կարգավորվելու է։ Երկրորդը արդեն մնում է այն բաները, որոնք հայեցողական են, կառավարությունը կարող է տա, կարող է չէ, օրինակ ինչպես կառավարությունը տվեց 10 միլիարդ դրամ Ավինյանին, հա, բայց չէր տալի ոչ մի գումար պարոն Մարությանի նախորդ ժամանակահատվածում, երբ Մարությանն էր քաղաքապետ, այդտեղ ինքը դրսևորել է կուսակցական, հա, իր ֆավորիտովա դրան էլ տվելա, բայց այդ հարցերում էլ մենք կառավարությունից ուղղակի ակնկալում ենք, ու Երևանի բնակչությունը պետք է ստիպի կառավարությանը, որ կառավարությունը իր կմահաճույքով, իր կուսակցական խմբակային շահերից ելնելով չարհամարի Երևան քաղաքի կարիքները, եւ եթե մենք մի բանը գրավոր պահանջենք, որ այսինչ հարցերը լուծելու համար այսքան գումար պետք է, այդ գումարը հնարավոր է տալ, կառավարությունը չմերժի, այսինքն այստեղ մեր մեզանից կախված չի լինելու, մենք ամեն ձևով համագործակցելու ենք կառավարությունը իրավական դաշտում, որովհետև ինչ որ հասնելու է, դերևի պատահական չէ, որ դուք երկրորդ համարն եք, այդ հարցերը ավելի, հա, ապոստ եմ ասեմ, կարևորը նաեւ որ մենք որպես քաղաքապետարան
օրենքով ինչ մեզ հասնում է ու ինչ թելադրում է քաղաքացու շահը, որտեղ մենք ի վերջո ընտրված ենք Երևանի բնակիչների կողմից, իրանց շահերը առաջտանում ենք, այդ մասով համագործակցում ենք կառավարության հետ, որպեսզի մենք մեր ծրագրերը բարեհաջող ավարտենք էլ։ Հասկանալի է, պարոն Գրիգորյան, իսկ քանի տոկոս ցայն է ակնկալում ընտրություններին։ Գիտեք, շատ դժվար է այդպես բան ասել, նույնիսկ ես հիմանես չի, որ գիտեմ, չեմ ուզում ասեմ։ Ձեր մտքում գոնե ինչ-որ միթիվ պիտի ունենաք, որ ելքերը կանխատեսեք։ Չեմ կարող, ես եթե նայեք, դա խապուսիկ է, եթե ես նայեմ, հիմք ընդունեմ բակային այցերը, ապա այդ թիվը շատ մեծ է, բայց բակային այցերը մի կողմից էլ շատ խապուսիկ են, որովհետև բոլոր մարդիկ, եթե կուլտուրա ունեն, բարեհամբույր են, բոլորն էլ բոլոր թեկնածուներին շփտում են ու ասում են՝ դուք լավն եք, ես չեմ պատկերացնում, որ ինչ-որ որոշ դեպքերում, այո, կա, որ ասենք մի թեկնածուին դուրս են գալ ինչ-որ վատ բաներ են ասում, դա հնարավոր է զուտ այդ իրավիճակում, բայց ընդհանուր առմամբ շատ դժվար է այդ բակային այցերից եզրակացություն անել, թե դու ինչ կանես։ Ես կարող եմ սենց ընդհանուր ասել, ես բացասական, գրեթե շատ չնչին է բացասական, հա, արտահայտությունները կամ վերաբերմունքը, ու այդ իմաստով ես կարծում եմ, որ բարձր է մեր հավանականությունը, որ մենք կստանանք 50+ ձայն, ու ի սկզբանե մեր մասնակցության նպատակը եղել է հենց դա, որովհետև մենք ուզում ենք, որ քաղաքացիական պայմանագիրը Երևանում չունենա իշխանություն, այսինքն մենք ունենանք, մենք իրականում փորձել ենք այնպիսի կոնֆիգուրացիա ստեղծել, որ մենք լինենք միակ այլընտրանքային ուժը, որը կարող է 50+ ստանալ, որտեվ այս պայի դրությամբ 50+-ին հավակնող մեկ այլ ուժ չկա։ Մենք ուզում ենք, որ քաղաքացին է դա տեսնի ու գնահատի այդ աշխատանքը, որ արվել է, ու իր քվեն տա, որպեսզի մենք կարողանանք ցույց տալ գործով։ Իսկ եթե չեք ստանում 50+ ձայն, ձեր քայլերը ստայդեմ։ Եթե չենք ստանում 50+ ձայն, մենք էլի ավականում ստանում ենք այնքան ձայն, որքան որ կստանանք, ու մենք այս մեր ծրագրերը ինչ որ մենք պլանավորած ունենք, մենք դրանք էլի ներկայացնում ենք ավականիում, փորձում ենք դնել քվեարկության եւ անցկացնել այդ ծրագրերը։ Ում հետ ավելի հեշտ կլինի աշխատել այս պարագայում եւ ում կնախընտրեք, որ կրկին ներկայացված լինեն։ Այսինքն մասնակիցներից է ասում։ Դե իրականում ես իրանցից ոչ մեկի հետ անձամբ չեմ աշխատել, որ ասեմ, ասենք, ես մի կուսակցություն ավելավ կարող եմ։ Դե իրատեսական համարելով, ծրագրերը կարդալով, իրականում ես ձերին նայելով, ծրագրերը կարդալով շատ դժվար ասել, այս ծրագրերը շատ նման են իրար, բոլորն էլ լավ բաներ ունեն գրված, այստեղ հարցը, գիտեք, ի՞նչ հարցը, նայա, որ Երևանցին ում կտա ավելի շատ քվե, ըստ դրան էլ մենք պարտավոր կլինենք այդ մարդկանց հետ աշխատել։ Իսկ դուք այստեղ անձնական նախասիրության հարց չի, եթե Երևանցին այդ տենց որոշում կայացնի, որի արդյունքում ձևավորվի ինչ-որ կոնֆիգուրացիա ուժերի, ուրեմն դրանց հետ էլ պետք է աշխատել։ Այստեղ մի հարց էլ է առաջանում, քաղաքապետի ընտրությունները շատերի կողմից դիտարկվում են որպես գալ սկզբից քաղաքապետ, հետո իշխանափոխության հարց դնել։ Դուք հարցին այդ կողմից նայում եք եւ ունեք ձեր մտքում այդ գծագրով ճանապարհը։ Մենք հարցին այդ կողմից նայելու հարց չի, դա օբյեկտիվ հարց է, բոլորն էլ հասկանում են, որ Երևանի քաղաքը բնակչության 40-50%-ն է, ռեսուրսով էլ, ֆիզիկապես էլ, ու Երևանի քաղաքապետի ընտրությունները միշտ եղել են քաղաքական ընտրություններ, երբևէ իրանք չես կարող համեմատել ցանկացած այլ քաղաքի կամ գյուղի տեղականի, չնայած ինքը թիմ ընտրություն է կոչվում, բայց ինքը առանձնանում ամնացածից, այդ իմաստով ոնց որ դուք եք դա հասկանում, տենց էլ մենք ենք դա հասկանում, բայց ինչ որ հատուկ բան չունենք դրա մասով, որովհետև հիմա մենք ամբողջ ռեսուրսով կենտրոնացած ենք այս տվյալ փուլի վրա։ Ես հարցերից մեկը մոռացել էի, որ մտքիս էր անընդհատ ասում էի, որ հատկապես սկզբում դրան անդրադառնանք, այսօր անվտանգային հարցն է, որ մեզ մտահոգում է, եւ շենքերի բակերում այդ նկուղները ինչ վիճակում են, այդ կացարանները պատերազմական պայմաններում մարդիկ կկարողանան գտնել հեշտ այդ տարածքները, դուք ուսումնասիրություն անցկացրել եք արդյոք ինչ վիճակում են, պարոն Մարությանը քաղաքապետ եղած ժամանակ ինչպիսի անդրադարձ է ունեցել դրանց կապվածություն, եւ ինչ պատկերացում ունեք նաեւ այդ հարցի հետ կապված։ Մենք հատուկ ուսումնասիրություն չենք արել, բայց ես գիտեմ, որ դա խնդրարույց է, որտեվ այդ նկուղների մի մասը տարբեր շենքերում սեփականաշնորվել է, մի մասը այնենց վիճակիա, որ անհնար է այդեղ մարդիկ մտնեն։ Այդ հարցը մեր ծրագրում կա, այսինքն որպես հիմնախնդիր ինքը ֆիքսված է, իր այդ զուգահեռ ֆիքսված է նաեւ այդ վթարային շենքերը, որովհետեւ այդ ձեր ասած բանի դեպքում
նաև վթարայության հետ կապ ունի, որտեղ հադրանք փոխկապակցված են։ Այդ երկու հարցը մեր օրակարգ ծրագրային հարցը, ու դրանց լուծումները մենք տեսնում ենք, ինչպես ենք անելու։ Կարող եմ մանրամասնել, եթե ժամանակ ունենք, եթե չէ, ընդհանուր առմամբ ուզեմ ասեմ, այդ երկու խնդիրը իր այդ փոխկապակցված են ու մեր ծրագրում կան։ Նայեք, վթարայինների մասով մեր մոտ կա նախ ամրացման ծրագիր, որոնք որ ենթակա են արմ ամրացման, որոնք արդեն չորրորդ կարգ են կամ ավելի վատ, այսինքն ենթակա չեն ամրացման, դրանց մասով պետք է գործարկենք քաղաքապետարան կառավարություն ու մասնավոր ներդրող մեխանիզմ, որի դեպքում համայնքապետարան իր բալանսից ինչ-որ հողատարածքներ հատկացնի տվյալ շրջաններում, կառուցվի շենք, շենքի մի մասը լինի ոնց որ հետ գնում քաղաքապետարանի կողմից, բայց անվճար չի գնում այդ հողի դիմաց, թույլտվության դիմաց, դա բաժանվում է այդ բնակչությանը, որոնց որ պետք է հանես վթարային շենքից, կառավարությունը պետք է լինի անպայման երաշխավոր, որ քաղաքացու մոտ վստահություն լինի, որ իրան չեն խափի, այսինքն չեն հանի տնից, հետո ինքը մնա առանց տուն, մասնավորն էլ այն տարբերության վրա, որը որ ինքը չի վաճառի քառավարման քաղաքապետարանին, ինքը կվաճառի ազատ շուկայում, այդտեղից ինքը գումար կաշխատի։ Այս տարբերակով պետք է գտնել լուծումներ, ինչ մնում է բաներին, այդ նկուղային հարկերին, դրանց մասով պետք է գույքագրումը անել, եւ այն նրանք առաջնայինը, նրանք որոնք հասանելի են, պետք է վերանորոգվեն, բերեն կարգի, փակվեն ու միշտ ինեն հասանելի, ու դա պետք է արվի պաշտպանության նախարարության ու վայն կոմատների հետ զուգահեռ, այսինքն այս շենքերը սպասարկող վայն կոմատը պետք է կոնկրետ սպասարկի ու պարբերաբար դրանք բացի, նույնիսկ ազդանշան տան, մարդիկ մտնեն, դուրս գան, այսինքն դա կոչվում է բան, դրիլ են կոչում, փորձարկումներ, էլի, այսինքն պետք է իրականում այդ շենքը մի անգամ ազդանշանը տեսնեն, աշխատում է, մարդիկ ինչքան արագ են մտնում, ինչ խնդիրներ առաջանում, որ անընդհատ կատարելագործ են։ Գտնեն եւ փորձեն։ Այսինքն այո, եթե այո, եթե ասենք աստիճանը վանդակն է խանգարում այս ձևով, ուրեմն փոխեն այս մյուս կողմով եւ այլն եւ այլն, որովհետեւ պետքա դու ունենաս, ասենք նորմատիվ կա, քանի րոպեում դու ազդանշանից հետո պետք է լրիվ արհեստականորեն իրավիճակ ստեղծելով պիտի խնդիրներին լուծում տալ։ Այո, այսինքն պետք է այդ բանը ազդանշանը տաս, հասկանաս ինչքանով էր ինքը լսելի, ինչքան ժամանակ տևեց միջև բոլոր բնակիչները մտան այնտեղ ու փակվեցին, ու փորձես այդ ժամանակը արագացնես, դա տվյալ թաղապետարանը, տվյալ վայն կոմատի հետ պետք է անպայման այդ բաներ անեն, իսկ նրանք, որոնք արդեն սեփականաշնորվել են կամ անմխիթար վիճակում են, դրանք պետք է վերականգնվեն, այսինքն հետ բերվեն այն տեսքի, որը որ կլինեն պիտանի, այսինքն ի վերջո պետք է փորձենք այնպես անել, որ հատկապես բազմաբնակարան այդ մեծ շենքերում, հա, 9 ու բարձր հարկերը, իրանք պարտադիր ունենան հապաստարանի տեղ։ Պարոն Գրիգորյան, հաղորդումը ավարտին է մոտենում, վերջին խոսքը ձեզ հանրության հետ, ինչ կփոխանցեք երևանցիներին, ձեր խոսքը խնդրեմ։ Ես կուզեմ բոլորին ասել, որ մենք իրոք անկեղծ ուժ ենք, տրամադրված ենք հաղթանակով, մենք միակն ենք, որը ունի պոտենցիալ թե հաղթելու, հա, այս ընտրություններում լինելու այդ այլ ընտրանքը, եւ թե միակն ենք, որ ունի իրոք ռեսուրս, թե մարդկային, թե փորձի իմաստով, որ կարողանալու է շարունակել եւ կյանքի կոչել այն բոլոր փաթեթները, այն ծավալը աշխատանքների, որը որ խոստացվել էր դեռ 2018 թվականից, եւ այդ իմաստով ես ակնկալում եմ, որ Երևանի բնակիչները իրոք լուրջ կվերաբերվեն ընտրություններին, այսինքն չեն նայի զուտ քաղաքապետի ընտրությունը, այդտեղ կապչնի, ինքը իրականում քաղաքապետի ընտրությունը, բայց լուրջ ազդեցություն ունի ամբողջ Հայաստանի համար այս պահին, ու կգնան քվյարկության անպայման, եւ մենք համար 7-ն ենք քվյաթերթիկում, եւ ցայնը կտան մեզ, եւ մենք արդարացնենք իրենց սպասումները, ես վստահ եմ։ Շնորհակալ ենք եւ սպասենք ընտրություններին, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լսում կամ դիտում եք Թարմուղեղով հաղորդում, այսօր առաջին խոսափողի մոտ էր ազգային առաջընթաց կուսակցության վարչության անդամ, ցուցակի երկրորդ համար եւ իրավաբան Հայկ Գրիգորյանը։ Կհանդիպենք, հաջողություն, հիշեցնեմ, տաղավարը Մոնիկա Մամյանը աշխատեց ձեզ համար։ Հաջողություն, լավ եղեք։